Marina Cristal, Հատականիստի քարտուղարին հնդրում տեղեկացնել, ովքեր են ներկայացել գործիքնությանը։ Հատականիստի ներկայացել է Մեղադրող Խաչատյանը, ներկայացվել են անբարտադրյաններ Արտուր Հակոբյանը, Դավիթ Գալստյանը, Սամվել Դավթյանը, Արտուր Մանուկյանը, ներկայացել են պաշտպաններ Ռոբիկ Արտենյանը, Սամվել Հովանիսյանը, Ստեփան Ոսկանյանը, Կարեն Հակոբյանը, Ռաֆիկ Սաֆարյանը, դատականիստի չի ներկայացվել անբարտադրյալ Քյարամ Օմոյանը։ Ինչպես հայտնի է, դատարանի կողմից նախորդ դատական նիստին գրացած դատական նիստին նշանակվեց փորձաքննություն Քյարամ Թողնիկի Ամոյանին ամբուլատոր դատահոգեբուժական փորձաքննության ենթարկելու մասին և փորձաքննության անցկացման ընթացքում ստերության առաջացել են որոշակի անհրաժեշտություններ փորձաքննությունը լիարժեքորեն իրականացնելու համար։ Ըստ ուրի այսօր դատարանը Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությանը կից միջգերատեսչական ամբուլատոր դատահոգեբուժական փորձագիտական հանձնաժողովի նախագահ Գևորգյանի կողմից ստացել է հետևյալ միջնորդագիրը։ Հրապարակում եմ միջնորդագիրը, հաշվի առնելով Քյարամ Թողնիկի Ամոյանի մոտ առկա հիվանդության յուրահատկությունը և բնույթը, խնդրում ենք փորձագիտական հանձնաժողովի կազմակերպել լրացուցիչ անդամ նյարդաբան փորձագետ Երևանի պետական բժշկական համալսարանի հետ բուհական կրթության նյարդաբանության ամբյոնի վարիչ բժշկական գիտությունների դոկտոր Գուրգեն Անդրանիկի Հովանիսյանին։ Նման միջնորդության պայմաններում դատարանը այն պարտավոր է քննարկել կողմերի հետ և ղեկավարվելով քրեական դատավարության համաձայնագրի 85-րդ հոդվածով նշված անձին ներառել դատական նիստին հավաստիանալու ինչպես նրա անձի, այնպես էլ մասնագիտական գիտելիքների ունակությունների մասին, որից հետո ներկայացնել որոշում տվյալ անձին որպես փորձագետ ճանաչելու վերաբերյալ։ Արգելի միավորդրական ճանաչությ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  Կարծում եմ, որ այդ պլանները, որ հաղորդվել է, դրանք իրականության անբավարարում է, որպեսզի ավելորդ ձգտում էր ցույց տալ, դատարանը որոշում կայացնի, նրանք փորձագետ ճանաչի։ Թե չէ մի անգամ էլ նորից հետաձգենք, կանչենք և այլն։ Պարոն Արսենյան։ Պարոն Արսենյան, կոլեգայիս հետ։ Ընդհանրապես պարոն Օմոյանը Բրձր չէ ճանաչում նոր անձը, բրձր որեկավ է միևնույնը չենք ճանաչի նրա մասնագիտական ունակություններ, մենք ոնց են ստորվել առաջ պաստատտելու։ Դրա համար, եթե ճիշտ կլինի նշանակել, ուտով դատանի որոշի։ Ես եվ ուսկորշությունության փողջան ճանպես կզմտիտելով Այսինքն ինչ եք առաջարկում, որ դատարանն առանց նրան դատական նիստի հրավիրելու ճանաչի փորձագետ։ Համար կարծիքներ կովեր անմիսը։ Այլ կարծիքներ կան։ Այլ մեր պասնը բարդը։ Քրեական դատավարության օրենսգրքի 85-րդ հոդվածի համաձայն, որով պարզաբանվում է փորձագետը որպես դատավարության սուբյեկտ, նրա իրավունքները և պարտականությունները, հոդվածի 4-րդ մասի փորձագետը պարտավոր է բաժնի 7-րդ կետում, ամրագրված է, որ փորձագետը պարտավոր է քրեական վարորդ իրականացնող մարմնի, ինչպես նաև կողմերի պահանջով դատական նիստի ժամանակ տեղեկություններ հայտնել իր մասնագիտական փորձի համապատասխան քրեական գործով վարորդին մասնակցող անձանց հետ հարաբերությունների մասին։ Այս առումով դատարանն արձանագրում է, որ նշված անձի ներկայությունը դատական նիստին պարտադիր է, որովհետև եթե մենք նույնիսկ այս դատական նիստով ճանաչենք նրան որպես փորձագետ, մենք զրկված կլինենք նրա դատավարության մասնակիցների հետ ունեցած հարաբերությունների մասին տեղեկություններ ստանալու հնարավորությունից։ Չի բացառվում, որ բացարձակման հիմքեր էլ առաջանան, ինչպես փորձագետի, այնպես էլ դատավարության մասնակիցների նկատմամբ։ Ելնելով նշված հոդվածների պահանջներից, դատարանը որոշում է կայացնում Երևանի պետական բժշկական համալսարանի հետ բուհական կրթության նյարդաբանության ամբյոնի վարիչ բժշկական գիտությունների դոկտոր Գուրգեն Անդրանիկ Հովանիսյանին
Միասյանին հրավիրել հաջորդ դատականիս մին այստեր։ Դատարանը ուղղակի ցանկանում է նաև հիշեցնել կողմին, ես ասացի, որ այսօր են ընդամենը դատարանն այս գրությունը ստացել, այլապես եթե մեկ կամ երկու օր առաջ ստացած լիներ, ողջամիտ միջոցներ արդյունավետ միջոցներ կձեռնարկեր նշվածածին այսօրվա դատականիս մին հրավիրելու համար։ Շնորհակալություն, գործիքնությունը հետաձգվում եւ նշանակվում եմ մարտի 26-ին,